անգլերեն 4-րդ դասարան դաս 4-ի A Եկեք կրկնենք Ձեր անունները I yes you do he she it no We մենք you դուք they նրանք Me ինձ you քեզ him her it նրան Us մեզ you ձեզ them նրանց Բաժություն 1 Put in me him her us them Տեղադրեք Me him her us them Give Anne this pen Տվեք Աննային այս գրիչը Give her those pencil too Տվեք նրան այս մատիտը նույնպես Give the children bread Երեխաներին հաց տվեք Give them butter too Նրանց կարաքել տվեք That is my book Սա իմ գիրքն է Give me my book please Տվեք ինձ իմ գիրքը խնդրում եմ Those are your books Սրանք ձեր գրքերն են Give us our books please Տվեք մեզ ձեր գրքերը խնդրում ենք Give Tom a cup of tea Թոմին մեկ բաժակ թեյ տվեք Give him milk too Նրան կաթել տվեք That is my apple Սա իմ խնձորն է Give me my apple please Տվեք ինձ իմ խնձորը խնդրում եմ Do you remember Դուք հիշում եք The interrogative words, հարցական բառեր. What, ինչ, who, of, whom, where, որտեղ, when, երբ. Վարժություն 2. Ask questions to the sentences. Նախադասություններին հարցեր տվեք. Our family gathers in the dining room. Մեր ընտանիքը հավաքվում է ճաշասենյակում. Where our family gathers. Որտեղ է հավաքվում մեր ընտանիքը. For breakfast, we have butter and bread. Նախաճաշի համար մենք ունենք կարապ և հաց. What we have for breakfast. Mother give me a cup of milk. Մայրիկս ինձ տալիս է մեկ բաժակ կաթ. Whom gives mother a cup of milk? Ում է տալիս մայրիկը մեկ բաժակ կաթ։ I usually have lunch at school. Ես սովորաբար ընդմիջումը անում եմ դպրոցում։ Where I usually have lunch. On Thursday, I come home at 12 o'clock. Երեքշաբթի օրը ես տուն եմ գալիս ժամը 12-ին։ When I come home on Thursday. Երբ եմ ես վերադառնում տուն երեքշաբթի օրը On Thursday, father has lunch with us. Երեքշաբթի օրը հայրիկս ընդմիջումը անում է մեզ հետ. Who has lunch with us on Thursday? Ով է մեզ հետ ընդմիջում անում երեքշաբթի օրը Bob likes tea with butter and cheese. Թոմը սիրում է թեյը կարաքով և պանիրով. What likes Bob? Ինչ է սիրում Bob-ը? Revise the propositions. Կրկնենք նախտիրները. In front of, առջևում, կամ ճակատային հատվածում, under, տակը, with, հետը, on, վրա, in, մեջը, off, ինչ-որ բանի, մոտ, at, դարձյալ մոտ, For, համար, to, դեպի, after, հետո. Վարժություն 3. Fill in the propositions. Տեղադրեք նախտիրները. It is time of breakfast. Նախաճաշի ժամանակն է. Our family gathers in the dining room. Մեր ընտանիքը հավաքվում է ճաշասենյակում.
Little Ann likes to sleep in the morning. Փոքրիկ Աննան սիրում է քնել առավոտյան. For breakfast, we have eggs, butter and bread. Նախաճաշի համար մենք ունենք ձու, կարակ և հաց. Mother gives me a cup of milk. Մայրիկս ինձ տալիս է մեկ բաժակ կաթ. At 8:30, I go to school. 8-ն անցկես ես գնում եմ դպրոց. I usually have lunch at school. Ես սովորաբար ընդմիջում անում եմ դպրոցում. On Tuesday, I have lunch with my family. Երեքշաբթի օրը ես ընդմիջում անում եմ իմ ընտանիքի հետ. Վարժություն 4. Use the verb in the correct tense form. Օգտագործեք բայերը ճիշտ ժամանակային ձևով. It's 9:00. Ժամը 9-ն է. Bob is going to school. Bob-ը գնում է դպրոց. He usually goes to school at 9:00. Նա սովորաբար գնում է դպրոց ժամը 9-ին. And comes home at 1:00. Եվ վերադառնում է տուն, գալիս է տուն ժամը 1-ին. At 12:00 he usually has lunch at school. Ժամը 12-ին նա սովորաբար ընդմիջում է ունենում դպրոցում. But it is Thursday today and Bob is going home now. Բայց հիմա երեքշաբթի է և Bob-ը տուն է գալիս այժմ. On Thursday he has lunch at home. Երեքշաբթի օրերը նա ընդմիջում է անում է տանը. Do you remember? Դուք հիշում եք? There is a book in the bag. Պայուսակում գիրք կա. There are spoons on the table. Սեղանի վրա գտալներ կան. Վարժություն 5. Change the sentences according to the model. Փոխեք նախադասությունները հետևելով մոդելին. There is a pencil on the table. Սեղանի վրա մատիտ կա. There are pencils on the table. Սեղանի վրա մատիտներ կան. Այսինքն դարձնելու ենք հոգնակի դրված նախադասությունները. There is a clock on the wall. Պատի վրա ժամացույց կա. There are clocks on the wall. There is a cup on the plate. Ափսեի վրա բաժակ կա. There are cups on the plates. There is an apple in the tree. Ծառի վրա խնձոր կա. There are apples in the tree. Ծառի վրա խնձորներ կան. There is a sofa in the living room. Հյուրասենյակում բազմոց կա. There are sofas in the dining room. There is a carpet on the floor. Հատակին գորգ կա. There are carpets on the floor. There is a newspaper on the table. Սեղանի վրա թերթ կա. There are newspapers on the table. There is a toy in the box. Արկղի մեջ խաղալիք կա. There are toys in the box.